Ասում են, մարդու արժեքը մարդը ինքը չէ որոշում, այլ միշտ որոշվում է նրա ապրած կյանքով, արած ու չարած գործերով։ Գևորգ Մելիտինեցի մրցանակի դափնեկիր, բազմավաստակ գրող, ազգային վարժարանների ուսուցիչ մանկավարժ, հանրային գործիչ, թոմի անդամ և ամենակարևորը, խմբագիր, հասարակական քաղաքական գործիչ, հայ հեղափոխական դաշտակցության բյուրոյի անդամ Սարգիս Զետլյանի հավատարիմ կողակից կին, 4 զավակների մայր, սիրասուն թորնիկների մեծ մայր, հայ կանանց իրավունքների ջատագով և պաշտպան։ Կարելի է անվերջ շարունակել այս ցուցակը, կրկին ու կրկին զարմանալ, թե երբ է կարողացել հասցնել այսքանը և վերջապես երբ է ապրել իր համար։ Զետյան ընտանիքը Փարիզեն շնորհավորական նամակ մստացած է, շատ նշանավոր քրակետ Գրիգոր Բլդյանի կողմեն, որ ուզեմ ընթերցել այդ նամակը։ Հայ կնոջ թերը հայ հեղափոխական շարժման մեջ քրկիմը խորաքիրը չէ միայն, այլև փնորոշումը և ստացնումը ծրագրիմը քրեն թե թաբանանքիմը բիդի ասեի, որ Դիգինսոնա Զետլյան իբրև խոհական մայր ու բրբդող միտ անցնավորեց երկար տարիներ այնքան ճշմարիտ համոզումով ու վավերական հանձնառությամբ։ Գրիգոր Բլդյան, Փարիզ, մարտ 23, 2024։ Շնորհակալ ենք, բարի եկերեք և բարևայլում։Սրտի անհուն ուրախությամբ իմացանք ազգային կյանքեն ներս ձեր 70 տարիներով արդյունավոր վաստակին նվիրված հոբելյանական հանդիսության մասին, կազմակերպված Լոս Անջելեսի հայ օգնության միության կողմը։ Արդարև ձեր երկար տարիներով մտավորական աշխատանքին որպես արդյունք ձեր համախմբած ազգագրական պատումները, ավանդական մեր պատմության հերոսներուն կյանքը, վաղ միջնադարյան և արդի Եգիպտոսի պատմության մեջ հայության ներդրումը, հայտնած համապարփակ ուսումնասիրությունները և մանավանդ հայ կնոջ գործունեությունը արժևորելու ձեր մնայուն հետաքրքրության արդյունքը հանդիսացող պատմության էջերուն մեջ են արտացոլող տիպար և օրինակելի հայ կնոջ կյանքի ուղին աշխատասիրությունները լալե անդին հրավերներ են ժամանակակից հայ մոր ամրորեն կապված մնալու մեր արմատներուն և անխախտ պահելու մեր ազգային ինքնությունը։ Ներուս մեջ գտեսնեի, որ հայ կինը բոլորովին անդեսված է։ Այդ ինձ մղեց, որ այդ ուղղությամբ աշխատանք մտանի։ Այնադեն ոչ քիրքեր գային այդ մասին քրված, ոչ այդ շարժում դար այդ ուղղությամբ, բայց շարունակեցի, բրբդեցի, անոնք, որոնք Հայաստանեն եկած էին, Հայաստանի Հանրապետության առաջին մասնակիցները, բարոն Վրացյանին մեջ, անոնց հետ կապեր հաստատեցի և կերտալով աշխատանքս շարունակվեցավ և ինձի ալ մեծ կոնացում պատճառեց։ Շատ ուրախ ենք, որ Արիթ եղավ այս սերնարգով պատմելու իրեն իր կատարած գործունեության համար։ Միշտ նոր է նոր գործերու վրա աշխատի,
չեմ գնարսել իմ այս վարգյանից ինչի վրա աշխատի, բայց ամեն օր եւ ամեն վարգյան մտավորական աշխատանքներով զբաղվի։ Մաքեմ որ այսօր այստեղ եմ ցեզի հետ եմ։ Ձերդ մեջ նաև ընկերսարքիսը ես կմեծարեմ այսօր, որովհետև դուք միասին ապրած եք այդ կյանքը, միասին զիրարկուած ոգևորելով ներշնչելով վրաց եք այդ բոլորը։ Եվ ուրախ եմ որ հանդիպեցա ցեզի։ Բոլի ինքը հիմա իր դեմ անջարի մեջ այո ես ներկա եմ, երբ որ իր դիսանսուին պատումը կատարեցի։ Սիվիրանով նաև գոչվի անձարի մեր կետրոնը և երդասարդություն նոր սերունդ ամեն անգամ մտնելով իր արձանին դիսանսուին արշև են անցնելով, վստահաբար պիտի հետաքրքրվի ով է այս մարդը, ինչու տրված իր են այս արձանը, և վստահաբար պիտի ներշնչվի անգեր և օրինակ պիտի առնե այդ բոլորեն։ Այո, անջարի մեջ պետք է ասել ուսալերցիները երախտամոր չեղան և անջարցիները անջարի մեջ և Սերտյան Սարգիս Սերտյան գոչեցին մեր ակումբը և իր գիսյանցրենալ իր արժանավոր տեղ ունեցավ, արիտովում պետք է տակկակ տեսնեք ստահապար։ Ամենն ավելի ընդիսավ գպատճարը թադար գվիլը։ Եվ ինչպես որ առաջին համաշխարային պատերազմեն դետ հայեր և չեղասպանության, հայություն իրավում չունեցավ վերադառնալու իր ծննդավայրը, նույն բանը գպատահի որ հիմա։ Եվ երբ որ կացին Հայաստան, Ղարաբաղեն, հիմա վերադառնալու իրավունք կար, չի տրվի որ իրեն, պայմանով որ ենթարկվին ազերիներու իշխանության, դժվար է հատիկա, ադի ինձ ամենեն ավերի ցավ պատճարն է, չդարենալ վերադառնալ, բոլորովին գորուստ է, որտեղ ձևով օտարության մեջ, մանավան իրեն ծավակները, պիտի մեկնին, օգիտե քաղուտ է քաղուտ, օտարության մեջ, միշտ գորուստ է աջիկա։